չէ կուզում սրվի իրավիճակը, որ ես ոչ թե չեմ ուզում սրվի, այլ իմ ասելիք է հետևյալն է, ես տեսեք, ատելության խոսքի բռնություն հրահրող խոսքի հետ կապված քննարկում է խորհրդանում, և իմ քայլի պատգամավորը շարունակում է ատելության խոսք տարածել, թե դա ըստ էության ատելության խոսք է։ Դա նաև տարածվում է տարբեր ձևերով նրանց աջակիցների կողմից, Facebook-ում, այլ սոցիալական հարթակներում, և իմ ելույթը, որ ֆրակցիայից ես գրանցվել եմ, մինչև իր ելույթը, իհարկե, ես չէի պլանավորել այդպես բանալին, դրա մասին է լինելու։ Ինչ հարաբերում է կոնկրետ իրեն պատասխանելուն, ապա ես իրեն պատասխանելու ոչ իման չունեմ, որտեղ մեր քաղաքական կալիբրները շատ տարբեր է, փորձ է արվում, նաև սա էլ ձեզ ասեմ, ես երեկ էլ ասեցի մի դեպքը, որ փորձ է արվում ամբիոնից անդադ Էդմոն Մարուկյան, ասելով, այդ մարդիկ փորձանում իրանք դառնան հայտնի, եթե դա ճանապարհ հայտնի դառնալու, պրոբլեմ չկա, թող դառնան հայտնի, բայց ես շարունակում եմ պնդել, որ այն ատելության միջավայրը, որ այսօրվա իշխանությունը ձևավորել և ամենօրյա ռեժիմով սնուցում է, և ընդ որում չի կարող ասել, գիտեք, ես իմով ա, օգտատեր չգիտեմ ով նա գնում, իրանք են ամբողջ օրն անում են, դրա համար պատասխան են տալու, դրա համար պատասխանություն են կրելու, և իմ ելույթը, երբ որ ֆրակցիայից ես ելույթ կունեմ, դրա մասին է, ես դրան եմ նվիրել։ Իմ ելույթը դրա մասին է։ Մնացածը բնականաբար արդեն ասացի, ես պատասխանելու բան չունեմ, և կարծում եմ Իրանից պետք է ինտերվյու վերցնեք, որ երբ որ խորհրդանական մշակույթում, տեսեք, չկա նման բան, որ խորհրդանը դարձնենք Facebook, օրինակ մեկը Facebook-ում մի բան է գրում, մեկը հաջորդ օրը տեսնում ես այդ Facebook-ի գրած բանին ամբիոնից մեկը պատասխանում է, սա խորհրդանը անլրջացնելու ամենավերջին տարբերակն է, տարբերակ չկա անլրջացնելու։ Հիմա երեք քննարկումների ժամանակ ռեպլիկներ են եղել, ոչ թե ամբիոնից ելույթ, ինքը եկել է ռեպլիկին պատասխանում ամբիոնից, ռեպլիկին պատասխանում ամբիոնից, ռեպլիկ եղել է նրա մասին, որ ինքը հանրապետական կուսակցության անդամ է, այսա, հիմա գնացեք հանրապետական կուսակցության անդամին հարցեր տվեք, եկեք Լուսավոր Հայաստան խմբակցության մոտ ինտերվյու։ Ձեր խմբակցությունից է եղել այդ ռեպլիկը։ Սկսել եմ վերիշել, թե դուք ոնց եք Վիկտոր Դալաքյանին ասենք հաղթել։ Ուրեմն գիտեք Վիկտոր Դալաքյանին ես երբ որ հաղթել եմ, դա Հայաստանում եղել է ցնցող մի դեպք, և դրանով քաղաքական համակարգում մեծ փոփոխություն է տեղի ունեցել, որովհետև այն աննայնության կոմպլեքսը, որ անհնար է մեծամասնական ընտրակարգով ընտրվել, կոտրվել է։ Գնացեք Վանաձոր, հարցրեք, ոնց է Էդմոն Մարուկյանը հաղթել, և շատ սխալ է ասել, որ ես Վիկտոր Դալաքյանին եմ հաղթել, որովհետև 5 տեխնացու է եղել, որևէ մի տեխնացուի դերը նսեմացնելն էլ է սխալ, այնտեղ տեխնացու է եղել Հայազգային կոնգրեսից Աշոտ Մանուկյանը, տեխնացու է եղել Դաշնակցունից փոխմարզպետը նախկին Զորաբ Թորոսյան, տեխնացու է եղել ժառանգությունից սովորմացի Կարնիկը, տեխնացու է եղել Վիկտորը, հա, բայց այսինքն դուրս է գալիս, որ բան այն նացածներն էլ ոչ մեկեր էին, մենակ Վիկտորն էր, ոչ, 5 տեխնացուի մեջ ես ընտրվել եմ պատգամավոր, և պարզա, որ եթե ես լնեի ոչ մեկ, լնեի նիկտո, ես չէի կարող ընտրվել, բայց երբ որ այսօր ինչ-որ մեկը, որ նիկտո է, դա ուզում է վիճարկի կամ դրանով ուզում է սևացնի մեր անցած ճանապարհը, բնականաբար դա չի ստացվել, և չի ստացվի, և ես էլի հետ եմ բերում այս խոսակցությունը, ատելության քարոզի դաշտ, որ այսօր իշխանությունը ատելության թիվ մեկ ռուպերն է դարձել, և իր պատգամավորներով, իր աջակիցներով, իր համախոհներով, կներեք ձեզ մի հարց տամ, այդ որ ասում էին ոչ իշտաբ բացեք, ոչ իշտաբ, խիչեք ոչ իշտաբ բացում, մեզ այս միջայի ման նեղացեն, որ ոչ իշտաբը չենք բացել, մեկ է տեսնում ենք ես քանի օրը բանը, ես միացնում ոչի թաղում են արե, հարց սա ատելության խոսք է թե չէ, սա ատելության գործողություն է թե չէ, բա որ մեկն էլ մի հատ քարվեր ունի, մի հատ ոչ քարոզողի գլխին տա սպանի, ով է պատասխանը տալու, այդ որ թաղում եք անում, չեք մտածում, որ այդ թաղումը հետևանք ունի, ամեն խոսք, ամեն բան հետևանք ունի, այդ թաղում անողների հետ ես բան չունեմ խոսելու, հիմա դուք եկեք ինձ ասում եք թաղում անողին կարձական քեզ, ես թաղում անողին բան չունեմ արձանագրել, թաղում անողը թող թաղումներով զբաղվի, վաղը մյուս օրը թաղում անելու պատասխանը պետք է տա, շնորհակալ եմ ձեզ ուշադրության։ Դուք ինչ էիք տեղում ձերի ասեցիք, ես իհարկե որ ինքը հանրապետական չէ, այսօր ոչ, հայաստան ասում է այ հանրապետական թեմայի շուրջ խոսիր, հանրապետական թեմայի, մարդը հանրապետական է եղել, փոխանակ հպարտանա, որ ինքը հանրապետական է եղել, որտեղ ինքը հպարտ հանրապետական է եղել, էլի ուզում է հիմա ասի, վայ չէ, ես չգիտեմ, հետո առաքիչ եմ դարը բանը, գիտեք ես թեման ինչից է բացվել, երբ որ մեզ ասում են դուք նախկիններին եք աջակցում,
սուտ էլի կեղծ լուրեր են տարածում։ Պրեսը, հա, այդ որ դե որ ասում են խոսքի հանրակրի նախագիծ են վեր, ասում են մենք համաձայն չենք։ Մենք էլ ձեր եք դասում ասում են, «Ա, ուրեմն դուք նախկիններ եք»։ Այսինքն դա համար է դա։ Մենք ասում ենք, «Եղբայր, մենք նախկիններին չենք աջակցում, բայց այ դու նախկին ես»։ Այդտեղից է թեման բացվել։ Իրանք նախկիններ են, եկեք մեզ ասում են դուք նախկիններ եք։ Միա ձեր մեջ նախկիններին գտեք։ Միա ձեր մեջ Իրայ Թոմասյան ընտրողների հետ խոսացեք։ Եկեք ինձ եք ասում, որ ես Իրայ Թոմասյանի դեմ եմ քիվել։ Այստեղ այդտեղից է խոսակցում։ Այդտեղից է խոսակցում։ Հա, այդտեղից։ Այդտեղից է խոսակցումը բացվել եւ բանը։ Հանրապետականի լիքը նախագծերի Նիկոլ Փաշինյանը կողմ քիվել։ Իրանք լիդերը։ Քիչի իշում է։ Այդ քիչի իշում։ Ուրեմն ընդդիմությունը միշտ այստեղ խորթան իշխանության կառավարության վերած նախագծերի մեծ մասին կողմը քվերկել։ Այսօր էլ մենք որպես ընդդիմություն, էլի կառավարության նախագծերի մեծ մասին կողմ ենք քվերկում։ Հնարավոր չի մեծ մասին դեմ քվերկել, որովհետև այնպես չէ որ բոլորը ինչ վեր են վատ բան ա եղել։ Եվ դուք որպես խորհրդարանը լուսաբանած լրագրող անգի դա գիտեք։ Հետեաբար այդ ինչեր ասում շրիշակից ցածր բան չափանիշները, իրան չափանիշներն են, որ մեկին ուզում են ասեն դու նախկիններ ես, չի դեմ ինչ, մեկը տեսնում ես որ ինքը նախկին է։ Այդ լատենտ նախկիններն են, լատենտ սոցապետ։ Ինչ ոստիկը Վարուբիկ Ստեփանյանի մասին ասում, որը քրեակատարական վարչության պետ է եղել։ Ամեն մարդ, բայց այդ մարդիկ ոչ նիկտոներ չեն, ոչ մեկեր չեն իրանք։ Իրանք ինչ որ ճանապարհ ունեն անցած։ Մեր ֆրակցիան ոչ մեկ չկա։ Ինքը վիճարկում է, որ այս մարդը նիկտո չի, հա, այդա ու չի։ Բայց մարդիկ են ճարը գնդապետը, պատերազմ անցած մարդը։ Ծառայողը, ծառայողը կներ եք իշխանության քաղաքական ուժի անդամը, մի բան է, ծառայողը մի բան է։ Այսինքն ինչ, ես էլ Քոչարյանի օրոք բանակում եմ ծառայել։ Դե խփեք, այսինքն դի չի ասելու։ 2000 թվին 99-ից 2001-ը բանակում եմ ծառայել։ 27-ի դեպքերը որ եղավ, ես բանակում եմ։ Այսինքն ծառայողին վիճարկում եմ, որ Քոչարյանի օրոք, հա ծառայել։ Ընդհանրապես այդ դեբատը անառոշ դեբատ է, ով է նախկինը, ինչ է։ Բայց այդ դեբատը իրանք են բացել, այդ իրանց դեբատն է։ Իրանք այդ դեբատը բացել ու խրվել են այդ դեբատի մեջ, որտեղ իրանք ամբողջ այդ խնդիրները իրանք մեջ են։